Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 13 14 Գումարման տեղափոխական հատկությունը Սա գումարման տեղափոխական հատկությունն է։ Դու արդեն պետք է կարողանաս ասել եւ կիրառել այս կանոնը։ Գումարելիների տեղափոխությունից գումարը չի փոխվում։ Այս հատկությունը կիրառում ենք մի քանի թվերի գումարն արագ հաշվելու համար։ Օրինակ 355 + 526 + 50 = 355 * 50 = 526։ Դա արվում է նրա համար, որ պեսի այս գումարումը հեշտ կատարենք։ Բարժություն 94։ Հաշվիր օգտվելով գումարման տեղափոխական հատկությունից։ Ես կասեմ այն տեղափոխված թվերը, իսկ դու կկատարեք հաշվարկը։ Ա տարբերակի առաջին օրինակում 393 գումարած 600, գումարած 7, գումարած 3, * 600 * 7 * 3000 = 393-ին գումարած 7 գումարած 600 գումարած 3000 12005 գումարած 6214 գումարած 8000 = 12005 գումարած 8000 գումարած 6214 Հաջորդ օրինակը 6485 գումարած 224 գումարած 500 գումարած 20 հավասարեմ 6480-ին գումարած 20 գումարած 500 գումարած 224 հաջորդ օրինակում 375-ին գումարած 254 գումարած 600 գումարած 25 գումարած 312 հավասարեմ 375-ին գումարած 25 գումարած 600 գումարած 254 գումարած 312 բ տարբերակում 796-ին գումարած 200 գումարած 4 գումարած 450 հավասար է 796-ին գումարած 4 գումարած 200 գումարած 450 հաջորդ օրինակում 38000-ին գումարած 6550 գումարած 2000 հավասար է 38000-ին գումարած 2000 գումարած 6550։ Մյուս օրինակում 42300-ին գումարած 142 գումարած 2000 գումարած 700։ Հավասար է 42300-ին գումարած 700 գումարած 2000 գումարած 142։ Եվ վերջին օրինակում 700-ին գումարած 20 գումարած 880 գումարած 250-ը հավասար է 755-ին գումարած 250 գումարած 880 գումարած 20։ Չմոռանաք հաշվել արտահայտությունների արժեքները։ Վażություն 95։ Կատարիր գործողությունները։ 90 կիլոմետրին գումարած 234 կիլոմետր գումարած 210 կիլոմետր։ Դարձյալ պետք է Գումարելիների տեղերը փոխենք, որպեսզի կարողանանք հեշտ հաշվել։ Հավասարեն 210 * 90 / 234։ Ճmորանանք նշել ճապմա միավորները։ 210 կմ * 90 կմ * 234 կմ։ Վերջում ստացված պատասխանի կողքին դարձյալ գրելու եք կիլոմետր։ 8 կիլոմետր 250 մետրից ցանած 3 կիլոմետր 250 մետր հավասար է 8 կիլոմետրից ցանած 3 կիլոմետր գումարած 250 մետրից ցանած 250 մետր 6 կիլոմետր 420 մետր գումարած 3 կիլոմետր 580 մետր հավասար է 6 կիլոմետրին գումարած 3 կիլոմետր գումարած 420 մետր գումարած 580 մետր բ տարբերակում 30 կիլոմետր գումարած 352 կիլոմետր գումարած 170 կիլոմետր հավասար է 30 կիլոմետրին գումարած 170 կիլոմետր գումարած 352 կիլոմետր մյուս օրինակում 8 կիլոմետր 420 մետրից անած 6 կիլոմետր 420 մետր հավասար է 8 կիլոմետրից անած 6 կիլոմետր գումարած 420 մետրից անած 420 մետր։ Եվ վերջին օրինակում 5 կիլոմետր 385 մետրին գումարած 7 կիլոմետր 615 մետր։ Հավասար է 5 կիլոմետրին գումարած 7 կիլոմետր գումարած 385 մետր գումարած 615 մետր։ Դարձյալ չենք մොරանում հաշվել արտահայտությունների արժեքները եւ գրել ճապման միավորները վարժություն 96 Հաշվիր արտահայտության արժեքը, եթե a-ն հավասար է 4200-ի։ Իշում ենք, նման օրինակ վարժություններում parzapes a-տարի փոխարեն տեղադրում ենք նրա թվային արժեքը։ Առաջին՝ տարբերակում a / 70-ի = 130 * 45 = 4200-ը բաժանած մնացած ամբողջությամբ նույնից ամ բաժանում ենք։ Հավասարման նշանից հետո գրում ենք 4200 բաժանած կատարում ենք փակագծերի ներսում եղած գործողությունը 75 * 130 200 բաժանած 200-ի բազմապատկած 45-ով հավասար է արտահայտության արժեքը կհաշվենք ինքնուրույն Երկրորդ օրինակում 32 անգամ փակագծերի ներսում 4200-ին գումարած 800 բաժանած 80-ի Դարձյալ նախ հաշվում եք փակագծերի ներսում եղած գործողությունը՝ ապա բազմապատկման, գործողությունը եւ վերջում բաժանում։ Բ տարբերակում 72 անգամ 4200-ից հանած 3500 / 6։ Նախ կատարելու եք հանման գործողությունը՝ ապա բազմապատկման եւ վերջում բաժանում։ Եվ ոչին տարբերակում 4200 անգամ փակագծերի ներսում 4200-ից հանած 4160 բաժանած 70-ի։ Նախ կատարելու եք փակագծերի ներսում եղած ղորցողությունը, ապա բազմապատկման եւ վերջում բաժանում։ Բարժություն 97։ Հաշվիր արտադրյալը։ Պարզապես բազմապատկում ե sæ ինքնուրույն կկատարեք։ Բարժություն 98։ Աղյուսակի տվյալներին համապատասխան գազմիր արտահայտություն եւ հաշվիր արժեքը։ Քանի որ բոլոր տրված գործողությունները Առաջին կարգի գործողություններն, այսինքն բաժանումներ եւ բազմապատկումներ, մենք արտահայտությունները կկազմենք առանց փակագծերի։ Պարզապես դրանց մեջ տեղում դնելով գումարման նշան։ Եթե մեր հայտակում տրված գործողությունների մեջ լինեն նաեւ գումարման եւ հանման գործողություններ, մենք կօգտվենք փակագծերից։ Եվ այսպես արտահայտությունները կլինեն 62400-ը բաժանած 60-ի գումարած 305 * 62։ Երկրորդ օրինակը 5050-ը բաժանած 50-ի գումարած 502 * 55։ Եվ երրորդ օրինակում 350000-ը բաժանած 70-ի 70, գումարած 456 * 70։ Վարժություն 95։ Հակոբը, Աշոտը, Անահիտն ու Լուսինեն բնակվում են միևնույն շենքի առաջին, երկրորդ, երրորդ եւ չորրորդ հարկերում։ Պարզի՛ր թե նրանցից ով որ հարկում է ապրում եւ բնակվում՝ իմանալով, որ Հակոբն առաջին հարկում չէ։ Աշոտը առաջին եւ երկրորդ հարկերում չէ։ Լուսինեն երրորդ հարկում է։ Մենք արդեն գիտենք, Լուսինեն երրորդ հարկում է։ Աշոտը առաջին եւ երկրորդ հարկերում չէ, նշանակում է երրորդում է, որովհետեւ Լուսինենը այնտեղ, Աշոտը բնակվում է չորրորդ հարկում։ Հակոբը առաջին հարկում չէ, նշանակում է երկրորդ հարկում է բնակվում Հակոբը, Անահիտը բնակվում է առաջին հարկում։ Վարժություն 100։ Գտիր այն հնգանիշ թիվը, որի 5-րդ կարգում կա 7 կարկային միավոր։ 5-րդ կարգը մեզ մոտ 10000-ավորների կարգն է։ Այստեղ գրում ենք 7։ Տասնավորը 6 անգամ փոքր է 100-ավորից։ 100-ավորը նշանակում ենք 6, տասնավորը 1։ Իսկ միավորը 5 անգամ մեծ է հազարավորից։ Միավորը նշանակում ենք 5, 100-ավորը նշանակում ենք 1։ Թիվը մեզ մոտ կլինի 76115։ Վարժություն 101։ Հաշվիր ուղանկյան պարագիծը։ Եթե նրա կողմերից մեկը 48 մմ mm, է, իսկ մյուսը 18 մմ-ով mm մեծ է այդ կողմից։ Հնար կգտնենք անհայտ կողմը։ 48-ին կգումարենք 18։ Կստանանք 66։ Ապա կգազմանք հետևյալ հավասարությունը։ 48-ին գումարած 66՝ դա կվերցնենք փակագծերի մեջ անգամ 2։ Արժեքը կհաշվենք ինքնուրույն։ Բ՝ տարբերակում Հաշվիր ու անկյամ պարագիծը, եթե նրա կողմերից մեկը 48 մմ mm, է, իսկ մյուսը 3 անգամ մեծ է այդ կողմից։ Նախ կգտնենք անհայտ կողմը։Կկատարենք 48 * 3, կստանանք 344։ Ապա կկազմենք արտահայտություն՝ 48-ին գումարած 344, կվերցնենք փակագծերի մեջ անգամ 2։ Վարժություն 102։ Լրացած տվյալներին համապատասխան բարձր թե որ դատողությունն է ճշմարիտ։ Երբ Սոնան առաջին անոթից 2 լիտր ջուր դատարկեց եւ 3 լիտրը լցրեց երկրորդի մեջ, այդ երկու անոթներում ջրի քանակները հավասարվեցին։ Առաջինում Կար 2 լիտր ավելի քան երկրորդում։ Սխալ է, որովհետեւ բացի այդ 2 լիտրից 3 լիտրը լել ավելացրել։ Առաջինում կար 3 լիտր ավելի քան երկրորդում։ Դարձյալ սխալ է։ Առաջինում կար 5 լիտր ավելի, քան երկրորդում, սխալ է։ Առաջինում կար 8 լիտր ավելի, քան երկրորդում, սխալ է։ Առաջինում կար 7 լիտր ավելի, քան երկրորդ։ Այո, կարող է լինել։ Բարժություն 103։ Եթե Աննայի մտապահած թվից հանենք 20, իսկ Սոնայի մտապահած թվին գումարենք 40, կստանանք հավասար թվեր։ Որքանով է Աննայի մտապահած թիվը մեծ Սոնայի մտապահած թվից։ Բեր օրինակներ։ Դրա համար պետք է պարզապես 40-ից հանենք 20։ Լուարժություն 104։ Եթե Գոհարի մտապահած թիվը մեծացնենք 120-ով, իսկ Լուսինեի մտապահած թիվը փոքրացնենք 100-ով, ապա կստանանք հավասար թվեր։ Որքան է Լուսինեի ու Գոհարի մտապահած թվերի տարբերությունը։ 120-ից կհանենք 100 վարժություն 105 գրիր 4 տիվ նշված կ]])) կարգով եւ պատասխանիր հարցերին Առաջինը կո մտապահած տիվն է Երկրորդը մեծ է 10-ով Մեր մտապահած տիվը եկեք նշանակենք x Երկրորդը x + 10 3-րդը երկրորդից մեծ է 15-ով x + 10 = 15 4-րդը երրորդից մեծ է 20-ով x * 10 * 15 * 20 Որքան է երրորդ եւ առաջին թվերի տարբերությունը 10-ը գումարենք 15 եւ կստանանք երրորդ եւ առաջին թվերի տարբերությունը 25 է Որքան է չորրորդ եւ առաջին թվերի տարբերությունը 4-ից կհանենք առաջին թիվը այսինքն x * 10 * 15 * 20-ից հանած x Թվերը, որոնք մեզ հայտնի են, կհաշվենք. 10 * 15 = 20։ Կստանանք 45։ X-ից կհանենք X, կստանանք 0, նշանակում է չորրորդ եւ առաջին թվերի տարբերությունը 45-ն որ է։ Որքանով է երրորդ թիվը մեծ առաջինից։ Դարձյալ երրորդ թվից կհանենք առաջին թիվը։ X * 15 * 15-ից բաժակը ծերի մեջ կհանենք X x-ից x-ը հանենք, կստանանք 0, իսկ 10-ը գումարենք 15, կստանանք 25։ Որքանով է 4-րդ -որ թիվը մեծ 2-րդից։ Այս դեպքում x * 10 + 15 * 20-ից կհանենք x * 10-ը։ x * 10-ը՝ իրարից կհանենք, x * 10-ի - x * 10-ը։ Մեզ մոտ կմնա 15 + 20-ը գումարենք կստանանք 35 նշանակում է 4-րդ տիվը 2-րդ թվից 35-ով մեծ է վարժություն 106 լրացրու աղյուսակը հազարյակների դաս միավորների դաս եւ ստացված տիվը ունենք 201412 առաջին տողում 100 հազարյակների քարքում գրենք 2 10 հազարյակների քարքում 0 հազարյակների քարքում 1 Հարյուրյակների կարգում 4, տասնյակների կարգում 1, միավորների կարգում 2։ Երկրորդ տողում ես տրված են կարքերը, պետք է գրենք թիվը։ Թիվը կլինի 30400։ Երորդ տողում ունենք 60032 10, թիվը։ 100 հյազարյակների կարգում ոչինչ չենք գրում։ 10 հազարյակների կարգում գրում ենք 6, հազարյակների կարգում 0, հարյուրյակների կարգում դարձյալ 0 տասնյակների կարգում 3, միավորների կարգում 2։ 4-րդ տողում պետք է գտնենք թիվը։ Մեզ մոտ թիվը կլինի 190704։ Վարժություն 17։ Փակագծեր դիր այնպես, որ ստանաս ճշմարիտ հավասարություն։ Ստանալու ենք վերջում 0։ Փակագծերը կդնենք 300-ից սկսսենք, ոչ էլ 5-ի մոտ կավարտենք։ Փակագծերի ներսում կունենանք 300-ից անած 40-ը անգամ 5։ Քանի որ ունենք երկու տիպի գործողություն, կկատարենք նախ առաջին գործողությունը՝ բազմապատկումը։ 40-ը անգամ 5 կստանանք 200։ 300-ից կհանենք 200 կստանանք 100։ 1500-ը կբաժանենք 100-ի։ կստանանք 15։ Ապա 15-ից կհանենք 15, կհանանք, 15 կստանանք 0։ Երկրորդ օրինակում պետք է ստանանք 8։ Փակագծերը կդնենք 30-ի մոդից, կավարտենք 210-ի մոդ։ Կկատարենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ 30-ը անգամ 7 կստանանք 210։ 210-ից կհանենք 210-ը, կստանանք 0։ Ապա 4800-ը կբաժանենք 600-ի եւ կստանանք 8։ Բ-տարբերակում պետք է ստանանք 0։ Փակագծերը կդնենք 2400-ի մոդ, կավարտենք 20-ի մոդ։ 2400-ը կբաժանենք 40-ի, կստանանք 60, 60-ին կգումարենք 20, կստանանք 80, ապա կկատարենք բազմապատկման գործողությունը 80-անկամ 5, կստանանք 400, 400-ից կհանենք 400, կստանանք 0։ Եվ վերջին օրինակում դարձալ պետք է ստանանք 0։ Փակագծերը կդնենք 90-ի եւ 40-ի մոտ։ Նախ կկատարենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ 90-ից կհանենք 40, կստանանք 50։ Ապա 4500-ը կបաժանենք 50-ի, կստանանք 90։ կկատարենք 90-անկամ 7, կստանանք 630։ 630-ից կհանենք 630, կստանանք 0։ Վարժություն 108։ Երկու թվերի գումարը 66 է։ Առաջին թիվը վերջանում է 0 թվանշանով։ Եթե այդ թվանշանը D-ն ետենք, կստանանք երկրորդ տիվը։ 65 + 6 = 71։ Վարժություն 109։ Շարունակելով մեկը դիուսին ներածրեք դատարկ վանդակները։ 315 + 45 = 360։ 360-ը բաժանած 90-ի հավասար է 4։ 4 * 60 = 240։ 245-ին գումարած 60 հավասար է 300 300-ը բաժանած 1-ի հավասար է 300 300-ին գումարած 15 հավասար է 315 315-ին գումարած 185 հավասար է 500 500-ը բաժանած 50-ի հավասար է 100 Բարդություն 110 Կարտա, մեկնաբանիր եւ կատարիր առաջադրանքները։ ABCD քառակուսիի մակերեսը հավասար է 16 սանտիմետր քառակուսի։ Քանի որ այն པարունակում է 16 հատ 1 սանտիմետր կողմով քառակուսի։ ABCD քառակուսին AC անկյունագծով բաժանվում է երկու հավասար եռանկյունների։ ABC եռանկյան մակերեսը հավասար է 8 սանտիմետր քառակուսի գծագրում ներված տվյալներին համապատասխան հաշվիր ADC Երանկյան մակերեսը Քանի որ քառակուսու բոլոր կողմերը իրար հավասար են, ա՝ տարբերակում ունենք 18 մմ։ mm. Կկատարենք 18 * 18 = 324։ Ապա 324-ը կբաժանենք 2-ի։ Կստանանք 162 մմ mm քառակուսի b տարբերակում գործունենք ուղանկյան հետ։ Նախ կկատարենք 37 անգամ 18 գործողությունը իմանալու համար ուղանկյան մակերեսը։ Կստանանք 66. Ապա, 666։ Ապա 666-ը կբաժանենք 2-ի եւ կիմանանք, որ երրանկյան մակերեսը 333 մմ քառակուսի։